Galis arrabotițilii cunoscum, menk het en gnum. Erek ընդհանրապես ոչ մի բան չի վաճառվել. Թթուն, սուջուխը, մրգերը, տակ-տակ գաթաները տիկին Կարինեն առավոտյան Աղավնաձորից հասցնում է Արենիի գինու կանգառ, երեկոյան ստիպված նորից հետ տանում։ Չի վաճառվում, տուրիստ չկա, շարժ չկա։ Օրինակ այսօր ինչ եք ծախել։ Ոչ մի բան։ Արայի գինիներն էլ այստեղ են մնում։ Նորավանք, Ջերմուկ, Սյունիք, Արցախ գնացողների մշտական կանգառներ, Արենիի գինու այս տաղավարը։ Մի շիշ գինու համար մարդիկ ժամերով հերթ էին կանգնում, հիմա չեն հիշում վերջին անգամ երբ են նորմալ առևտուր արել։ Անցած տարիներին դպրոցական խմբերն էլ էր շատ այս ուղղությամբ, որոնը ասեցին երասխուն կրակոց է եղել, կամ Ջերմուկում, կամ Գորիսում, Կասիսյանում, սահմանում, այս ուղղությունը մեռնում է։ Ով էլ լիներ չէր գնա, բա ում գլխավերևին թուր կկայնացնի։ Սեպտեմբերյան երրորդյա մարտերից և Ջերմուկի ուղղությամբ թշնամու առաջխաղացումից 10 ամիս անց Հայաստանի առողջարանային քաղաքի փողոցները, տեսարժան վայրերը կիսադատարկ են։ Ջերմուկը սպասում է հովեկների։ Ես քնարիկն եմ։ Այնքան անսովոր է Ջերմուկում ապրող քնարիկի ու տաթևի համար տուրիստական ամենապիկ սեզոնին տնից դուրս գալու, փողոցները կիսադատարկ տեսնել։ Այս պատերազմի հետևանքն է։ Երորյա շատ տխուր է, առաջվա շարժը որ չկա բնական բան է, բայց դե հույսով ապրում ենք, որ գոնե առաջվանը կլինի, նորից Ջերմուկ կրկին կծախի։ Ազատ սենյակ որքան ուզեք կա անգամ ամենառեյտինգային հյուրանոցներում, որտեղ այս սեզոնին ամրագրում անելու համար սովորաբար պետք էր ամիսներ առաջ զանգել։ Հյուրանոցների տնօրենները տեսախցիկներից այն կողմ պատմում են, որ երրորդյա մարտերից հետո 50%-ով կրճատվել է հանգստացողների թիվը։ Հաճախ է լինում, որ զանգեն, համար ամրագրեն, մեկ շաբաթ հետո չեղարկեն ամրագրումը, վախենում են։ Արտասահմանցիները ավելի շատ են, քան հայերը։ Ցավոք, այո։ Մարդիկ չեն վախենում, գալիս են, բայց մեր հայ ժողովուրդը չգիտես ինչու վախենում է։ Տիկին Ջուլիետան, որ առողջարանային քաղաքի այս հյուրանոցի ամենահավատարիմ այցելուներից է, չի հասկանում, չեն ափսոսում մարդիկ Ջերմուկի մաքուր օդը, բուժող ջուրը, որ չեն գալիս։ Թուրքերին նայես, Հայաստանի 4 կողմն էլ թուրք է, պիտի տնից դուրս չգաս։ Վարդենիզը, Արարատը, Ջերմուկը, Գորիսը, Սիսիանը, բոլոր կողմերն էլ, Տաուշը, բոլոր կողմերն էլ վտանգավոր են։ Հիմա եթե ես այդպես եմ մտածել, պետք է ամբողջ Ջերմուկի ժողովուրդին, չգիտեմ, թուրքերը ոչնչացնեն, ուրեմն թող դրանից մեկն էլ մենք լինենք, ինչ ա եղել, բայց եկել ենք խաղաղ։ 15 տարի Ջերմուկում է հանգստանում, այս անգամ քրոջն էլ է բերել, Ջերմուկը բուժիչ է։ Երբ որ գալիս էր, ամուսինն ասել է գնա, որովհետև վերջինը կարող է լինի, Ջերմուկում էլ չտեսնես Ջերմուկը, գնա։ Պատկերացնում եք։ Ջուլիետայից ու քրոջից բացի ուրիշ հայերի չհանդիպեցին հյուրանոցներում։ Մեկ այլ հյուրանոցում էր տեղավորվել Քուվեյթից եկած այս աղջիկը։ Գիտի հայ-ադրբեջանական կոնֆլիկտի մասին, գիտի, որ մոտ 1 տարի առաջ այստեղ մարտեր են ընթացել, բայց քանի որ իր 32 տարիների ընթացքում Ջերմուկի բնությունից ոչ մի այլ տեղ չի տեսել, չի պատրաստվում փոխել պլանները։ It's so safe. We don't see anything dangerous here. Շատ ապահով է, մենք վտանգավոր բան չենք տեսնում։ Նախընտրում ենք բնության գրկում, այդ առումով Ջերմուկն ամենալավն է։ Թարմոտ, շատ թթվածին, ժպտացող ու հյուրասեր մարդիկ։ Փողոցներն էլ մարդաշատ չեն, անպայման նորից կգանք այստեղ։ It's not crowded. Ջերմուկ այցելուների թիվը զգալի կրճատվել է նաև այն պատճառով, որ ադրբեջանական ագրեսիայի հետևանքով փակ է Ջերմուկում տուրիստների ամենասիրելի հասցեներից մեկը։ Անցյալ տարի հունիսին, երբ մեր նկարահանող խումբը նորից Ջերմուկում էր, ես ու օպերատորս հազիվ կարողացանք տուրիստական թոհու բույսերում մի հանգիստ տեղ գտնել, որ ստենդափ նկարենք։ Այս տարի տարածքում միայն ճոպանուղու տնօրենն է ու մի քանի շինարար։ Երրորդյա մարտերի ժամանակ ադրբեջանական զինուժի թիրախում է եղել նաև Ջերմուկի ճոպանուղին։ Գլխավոր ճոպանը 3 տեղից վնասվել է, դիմել են կառավարությանը, նոր ճոպան են պատվիրել։ Ահավոր անսովոր է, ես համ որպես Ջերմուկի բնակիչ, որպես ստեղծված, համ էլ որպես շահագործման առաջին օրից տնօրենն եմ եղել ճոպանուղու, չի եղել պատմության մեջ, այն էլ այս սեզոնին դպրոցականների էքսկուրսիաների պահով, հիմա ստեղ ասեղ գցելու տեղ չպիտի լիներ։ Հիմա ճոպանուղին ու տարածքը նորոգում են, դժվար է, այս սեզոնին մոծակներն ուղղակի քրքրում են։ 2 րոպեում մոծակներն արդեն հասցրին ինձ մի քանի անգամ խայթել։ Ճոպանուղը տնօրենը պատմում է, որ ամեն տարի ուղղաթիռներով են սրսկել անտառները մոծակների դեմ։ Այս տարի խուսափում են ուղղաթիռոտ բարձրացնել, թշնամու դիրքերը ուղիղ գծով 5 կիլոմետր են հեռու այստեղից։ Տնօրենը վստահ է, Ջերմուկը նորից առաջվանը կդառնա, երբ ճոպանուղին վերանորոգվի, այն կգործարկվի, երբ Հայաստան հասնի պատվիրված նոր ճոպանը, հավանաբար սեպտեմբերին։ Լիլիթ Գասպարյան, Աշոտ Մնոյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։